Եվ այժմ զրուցելու եմ Միացյալ Նահանգների Massachusetts Stonehill College-ի պրոֆեսոր Աննա Օհանյանի հետ։ Ողջույն, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Տիկին Օհանյան, սկսենք նրանից, թե ինչ գործոնները առհասարակ ազդեցին, որ Ադրբեջանը փոխի իր մտածումը եւ համաձայնի նույն Ալմաաթայի հիմքով Հայաստանի հետ պետական սահմանի սահմանազատման աշխատանքներ իրականացվի, քանի որ մինչ այս ընդհանրը, հա, ընդհուպ Բալկանին վերջերս ադրբեջանական կողմը ամիսներ շարունակ նման գործընթացի, այսպես ասենք, հակված չէր եւ հակառակը այս գյուղերի վերաբերյալ ուներ բաղկանին իմպերատիվ դիրքորոշում եւ կոնկրետ պահանջներ։ Ինչ տեղի ունեցավ առհասարակ։ Բայց ճիշտ է նկատում, որ հսկա փոփոխություն տեղի ունեցավ Ադրբեջանի նախագահի դիրքորոշման մեջ, եւ ճիշտն ասած ես էլ զարմացա, որ ինքը համաձայնվեց սահմանազատմանը, դելիմիտացիային, քանի որ ընդհանուր առմամբ դելիմիտացված սահմանները իր ռեժիմի կայունացման համար դրական դեր չեն խաղում։ Եվ քանի որ հարավային Կովկասում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում հիմա հիմնական կոնֆլիկտը նեոիմպերիալ, նեոկայսրական համակարգ, աշխարհամակարգ ստեղծելու ռուսական ճնշումներն են, հակառակ ավելի լիբերալ օրենքների վրա հիմնված սահմանազատման աշխարհակարգ ստեղծելուն, այդ երկու աշխարհակարգերի ոճին ֆոնի վրա սա շատ ինձ զարմացրեց, բայց անշուշտ ինձ թվում է, որ ճնշումը բավականին ուժեղ է եղել Ադրբեջանի վրա, առաջին, երկրորդը, եթե պրեզիդենտ Ալիևի ելույթը մի քիչ ես լսեցի COP29-ը այդ Բաքվում իր տված ADA համասարանում, եւ այնտեղ քաշրեն ինքը փորձում է ներկայացնել Ադրբեջանը որպես, որ այսինքն նոր լոգիկայ է փնտրում Ադրբեջանի քաղաքատնտեսական գոյության համար, այն ներկայացնելով տրանզիտային երկիր, քանի որ Ադրբեջանը պիտի անցում կատարի պետրոպետությունից, կարծես թե Ալիևը խուսափելով ռեֆորմներից նորմալ պետություն դառնալու ճանապարհից փորձում է հիմա Ադրբեջանը ներկայացնել տրանզիտային տարանցիկ երկիր։ Եվ այդ ֆոնի վրա սահմանների ստաբիլությունը հսկա կարևորություն ունեն։ Միևնույն ժամանակ սահմանները ընդհանրապես, սահմանների խաղաղ ձևով սահմանազատումը միջազգային պրակտիկան է, բռնի ձևով սահմանազատումն է, որ ընդունված չէ, եւ հսկա 200-ամյակների ընթացքում, կտրվածքով եթե նայենք, սահմանների մոտ 2/3-ը խաղաղ ձևով է սահմանազատվել, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սահմանների թիվը աշխարհով մեկ կտրուկ աճեց, քանի որ նոր երկրներ հայտնվեցին քարտեզի վրա, եւ չնայած այդ սահմանների թվի աճը, ելի սահմանազատումները խաղաղ ձևով են անցել, որոշ հետազոտությունների արդյունքներում մոտ սահմանների 90%-ը խաղաղ ձևով է սահմանազատված, եւ հստակ շատ պարզ գետ նաեւ հնչեցնեմ, որ արդեն գաղտնիք չէ, հետեւում եմ հայ վերլուծաբաներին, Ալմաթան շատ կարեւոր է, եւ Ալիևը շատ խուսափելու տեղ էլ չունի, քանի որ ինչ որ հիմա տեսնում ենք հարավային Կովկասում, դա սովետական միության փլուզման երկրորդ փուլն է, եւ այդ առումով Ալմաթան հսկա կարեւորություն ունի ոչ միայն որ կենտրոնական Ասիա երկրների համար, Վրաստանի համար, այսինքն բոլոր հետ սովետական երկրները կախված են Ալմաթայի սկզբունքներից, եւ այդ առումով երբ որ նայում ենք սահմանների դելիմիտացիային, այն կարեւոր է դիտարկել երկու տեսանկյունից, որպես տերիտորիալ եւ որպես ինստիտուցիոնալ։ Ինստիտուցիոնալ առումով սահմանների դելիմիտացիան հսկա նշանակություն ունի պետությունների ամրացման համար եւ նաեւ սահմանի շրջանում ապրող գյուղերի բարեկեցության համար։ Մի բան էլ ավելացնեմ, որ դա ուղղակի սահմանազատումը Հայաստանի կառավարության համար նոր ոչ մի երկու խնդիր է առաջացում, ամենաքիչը, նախ որ պետք է հասկանանք ինչ մեխանիզմերով պետք է Հայաստանի կառավարությունը արագացնի այս պրոցեսը, քանի դեռ Ադրբեջանը միջազգային հանրության աչքի առաջ է, մինչև կոպը, այսինքն պիտի փորձի ավելի շատ հատվածներ դելիմիտացնել, բայց եւ մյուս կողմից Հայաստանը փոքր երկիր է, սահմանային շրջանները ոչ միայն պիտի դելիմիտացվեն, բայց պիտի նաեւ սահմանների կառավարման մեխանիզմներ լինեն,
Այսինքն հասկանա յուղերի պահանջները, յուղացների հետ խորը աշխատանքը, ներդրումների աճը սահմանային շրջաններում։ Եվ մի բան էլ ավելացնեմ, եւ կփոխանցեմ քեզ էկրանը, Ժիրայ, դելիմիտացիան եւ խաղաղության պայմանագիրը տարբեր բաներ են։ Քաղաքական հետազոտությունները ցույց են տալիս, որ դելիմիտացիան ամենակարևոր գործիքներից է ապագա կոնֆլիկտները սանձելու, կանխարգելու, եւ այդ առումով դելիմիտացիան շատ ավելի կարևոր է նեգատիվ խաղաղության հասնելու, քան թե խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Դուք բավականին հետաքրքիր դիտարկումներ արեցիք, մենք հիմա դրանց փորձենք հերթով անդրադառնալ, բայց մինչ այդ մի ճշտող հարց։ Պատճառներից մեկը, որ նշեցիք, որ Ադրբեջանը համաձայնեց այս գործընթացին եւ այսպես ասած կառուցողական մոտեցավ, համենայն դեպս երկու կողմը դրա մասին է փաստում, կխնդրեի անդրադառնալ նաեւ ապրիլի 5-ի Երակոմ հանդիպմանը, այն որևէ ձևով ձեզ փոխել է Հայաստանի կշիռը եւ արդյոք այս հանդիպումը ունեցել է որոշակի նաեւ կոնկրետ ազդակ եւ գուցե ադրբեջանական կողմի համար տեսանելի ինչ որ մի բան, որ ադրբեջանի նաեւ վարկային որոշակի փոփոխության է բերել։ Ես քեզ հետ համաձայնեմ, Ժիրայր, քանի որ ցանկացած այսպիսի հանդիպումներ երբ որ տեղի են ունենում, ցանկացած հայտարարություն լինի Ամերիկայի Միացյալ Նահանգներից, թե Արևմուտքից, թե Կենտրոնական Ասիայից, ցանկացած յուրաքանչյուր անգամ, երբ որ Ալմաթան է նշվում կամ նորմերը տերիտորիալ ամրության, սահմանների ստաբիլության նորմերի կարևորությունն է արտահայտում, ամեն անգամ, որ դա նույնիսկ հնչվում է, դա ամրացնում է այդ նորմը։ Հիմա հարավային Կովկասը դեռ նոր է հայտնվում միջազգային համակարգի մեջ, այդ առումով ասած։ Եթե նայում եք լատինամերիկյան երկրները, վաղուց այդ պրոցեսը անցել են եւ այդ սահմանների ստաբիլության ոչ բռնի ուժով սահմանազատման նորմերը, տերիտորիալ ինտեգրացիա, ամբողջականության նորմերը, դրանք բոլորը գալիս են լատինամերիկյան երկրների դիվանագիտությունից դեռ 19-րդ դարից։ Եվ ապրիլի 5-ի հանդիպումը ինձ թվում է, այո, շատ հստակ դեր խաղաց, քանի որ ցանկացած statement, ցանկացած ելույթ երկամ, երբ որ լսում ես արևմտյան դիվանագիտական օղակներից, նրանք միշտ միջազգային նորմեր են։ Դրանք ավելի ոչ պրոհայկական են, ոչ հակաադրբեջանական, սրանք միջազգային նորմերն են, որ այս դիվանագետները ամրացնում են։ Եվ այդ առումով ապրիլի 5-ը շատ-շատ կարևոր է, քանի որ հստակ, չնայած Ալիևը չեմ կարծում, որ պիտի բանակցի հասնի խաղաղության պայմանագրի, բայց միևնույն ժամանակ այս բանակցային պրոցեսը շատ կարևոր դեր է խաղում, խորացնում է այդ նորմերը, այդ միջազգային նորմերը հարավային Կովկասում։ Այսինքն այստեղ կարևոր է գնալ ոչ թե այսպես ասենք ռեգիոնալացման, այլ տարածաշրջանի միջազգայնացման, որը բխելու է Հայաստանի Հանրապետության շահերից, եւ այս բոլոր գործընթացները ոչ միայն է սահմանազատումը կամ ապագա խաղաղության պայմանագիրը, ընդհանրապես Հայաստանը կարողանա այստեղ ներկայություն ապահովել այն դերակատարներին, ովքեր այն միջազգային դերակատարներին, ովքեր հիմնվում են եւ առաջնորդվում են միջազգային իրավունքով։ Համաձայնը միայն կավելացնեի, որ միջազգային եւ ռեգիոնալ պրոցեսները իրար փոխկապակցված են։ Երբ որ Հայաստանը բանակցում է Ադրբեջանի հետ, դա երկկողմանի բանակցություն, որ Ալիևը միշտ նշում է, որ նախընտրում է եւ այլն, այո, բայց միևնույն ժամանակ այդ բանակցությունները տեղի են ունենում միջազգային նորմերի ստվերի ներքո։ Եվ այդ առումով, չնայած որ ես ակնկալում եմ, ու թերևս Ալիևը կփորձի տերիտորիալ կոնֆլիկտ կառուցել Հայաստանի հետ, եւ թերևս Ռուսաստանի դրդմամբ, բայց այսպիսի մեխանիզմը, սահմանների դելիմիտացիան եւ դա խորացնելու անհրաժեշտությունը շատ կարևոր մեխանիզմ է այդ հակազդել Ադրբեջանի փորձերին տերիտորիալ կոնֆլիկտ կառուցելու համար։ Ինչ վերաբերում է ռեգիոնալ առումով, եւ բազմաթիվ գրքեր եմ ես գրել ռեգիոնալ քաղաքականության վերաբերյալ, եւ հարավային Կովկասը աչքի է շատ առանձնահատուկ է նրանով, որ թույլ են ռեգիոնալ կառույցների, ինստիտուտները գրեթե չկան։ Եվ հետաքրքիր է, որ Ալիևը երբեմն նշում է այդպիսի կառույցների անհրաժեշտությունը, բայց անշուշտ հիմնական նպատակը արևմուտքին ռեգիոնից դուրս պահելն է։ Այդ առումով
ռեգիոնալ առումով այս նորմերը խորացնելու համար Հայաստանը Վրաստանից շատ կախված է։ Եվ Վրաստանից, եւ կենտրոնական Ասիա երկրներից այս նորմերը դելիմիտացիան, խաղաղ ձևով դելիմիտացիան, սահմանների ստաբիլությունը, այդ բոլոր նորմերը փոքր պետությունը, միայն Հայաստանը չի, որ շահում է դրանցից, այսինքն շատ շատ պետություններ կան, որ դրա հետևում կանգնած են, եւ այդ է պատճառը, որ բոլոր հատկապես արևմտյան խաղացողները եւ նույնիսկ կենտրոնական Ասիայի խաղացողները, նույնիսկ Չինաստանը, այդ նորմը շատ կարևոր է տնտեսական կապացուցիչ ան վերաբերա առնչությամբ նաև, այսինքն Չինաստանը Եվրոպայի հետ տնտեսական կապերով կապվելու կարիք ունի։ Հիմա առադառնանք ձեր դիտարկումներին, դուք նկատեցիք, որ մեկնարկել է սովետական միության փլուզման, այսպես ասենք, երկրորդ փուլը։ Ես այստեղ ուզում եմ հիշեցնել Ալմաաթայի հռչակագրով կամ այդ իրավական հիմքով սահմանազատման իրավական գործընթացը, չի ողջունել Ռուսաստանը, որը խուսափել է հիշատակել նախ Ալմաաթայի մասին, այնուհետև գործընթացը չի անվանել իր իրավական ձևակերպմամբ, այլ պարզապես բնորոշել է շփումներ։ Այստեղ Ռուսաստանը ինչ մտավախություններ ունի, այս համատեքստում արդյոք կարևոր է դիտարկել նույն Ղազախստանի կենտրոնասիական առանցքային երկրներից մեկի եւս ողջույնը Ալմաաթայով սահմանազատում իրականացնելու, ինչպես նաեւ Ղազախստանում սպասվող Հայաստան-Ադրբեջան բանակցությունների հյուրընկալումը եւ այդ հայտարարության մեջ Ղազախստանի նախագահի կողմից ելի հղումը անելով 91 թվականի Ալմաաթայի հռչակագրին, նաեւ խորհրդանշական համարելով, որ բանակցությունները կայանալու են հենց Ալմաաթայում, նաեւ Ուկրաինայի արտգործնախարարության հայտարարությունը, որտեղ նշում էր, ողջունում էր, որ ռուսական ճնշումներին զուգահեռ, որ երկրները պայմանավորվել են Ալմաաթայի հիմքով սահմանազատում իրականացնել։ Այսպես որ նայում ենք մենք քարտեզին, պարզ է, որ օրինակ Ռուսաստանը առաջիններից է կամ առաջինն է խախտել այդ սկզբունքներից մեկը, դա Վրաստանում, Մոլդովայում, Ուկրաինայում, Հայաստանում, չճանաչելով Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Բայց ես կուզենայի, որ այս ամբողջը նկատի ունենալով դուք մեզ ավելի խորքային նպատակադրումները կամ հեռանկարները այս բոլոր կողմերի, հա, ցույց տաք եւ ուղղորդեք, համեցեք։ Շատ ճիշտ եք հարցադրում անում, Ժիրայր, ավելացնեմ, որ այո, Ռուսաստանը շատ սիստեմատիկ համակարգված ձևով աշխատում է ընդդեմ այս աշխարհամակ այս լիբերալ սկզբունքներով աշխարհակարգի խորացմանը, խորացումը, որ կարող է տեղի ունենում Հարավային Կովկասում, անշուշտ էթնիկ զտումը, որ տեղի ունեցավ Ադրբեջանում, դա մի քիչ ավելի ուրիշ հարց է, եւ երբ որ ասում ենք լիբերալ աշխարհամակարգ, պիտի նորից նկատի ունենանք, որ հիմնական ամենահիմնարար նորմերից մեկը դա հենց պետությունների սահմանների ամրությունն է, որի վրա աշխարհ ամբողջ աշխարհի ստաբիլությունը, որից կախված է աշխարհի ստաբիլությունը։ Նախքան Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա 2022 թվականին Ռուսաստանը մխրճված էր եւ ելի նյոկայսրական տերություններ, պետություններ, չնայած որ սովետական միությունը ֆորմալ ձևով փլուզվել էր, բայց Ռուսաստանը շարունակում էր էլիտաների կառավարման միջոցով, պետության թուլությունը, կոնֆլիկտների կառավարման միջոցով ազդեցություն ունենալ այդ տարածքների վրա։ Բայց միևնույն ժամանակ արևմուտքը դիտարկում էր, կարծես թե սովորել էր, համակերպվել էր Ռուսաստանի հետ ապրելու այդ համակարգին, եւ Ռուսաստանը չհասկացավ, որ իր նյոկայսրական մեխանիզմը աշխատում էր ավելի լավ այս բազմաբևեր, բայց լիբերալ, քիչ թե շատ լիբերալ աշխարհակարգի մեջ։ Հարցակվելով Ուկրաինայի վրա, դա արդեն դարձավ, Ռուսաստանը դարձավ ռևիզիոնիստ խաղացող, եւ արդեն շատ համակարգված ձևով հարվածում է այդ աշխարհամակարգին, եւ արդեն դարձել է ավելի հստակ նեոիմպերիալ, նեոկայսրական խաղացող։ Եւ դա չեմ ասում դրական կամ բացասական, դա ուղղակի աշխարհակարգ կառավարելու Ռուսաստանի լոգիկան է։ Եվ քանի որ ռևիզիոնիստ դեր է ստանձնել Ռուսաստանը, եւ ի տարբերություն Չինաստանի, որը մխրճված է համաշխարհային տնտեսական համակարգի մեջ,
Ռուսաստանը թույլատրում է իր դերը գլոբալ դիպլոմատական կառույցներում։ Անշուշտ դեռ Ռուսաստանը շատ հարաբերություններ ունի Աֆրիկայում եւ այլն, նույնիսկ հարավային կենտրոնական Ասիան եւ այլն, բայց իր ուժը շատ քչացավ։ Եվ հարավային Կովկասում, այսինքն դա է պատճառը, որ Ռուսաստանը անընդհատ պիտի շարունակի չճանաչել սահմանները, որոնք թելադրում են թափանցելիություն, որոնք ենթադրում են նորմեր, որոնք ենթադրում են կանոններ, հիմնված պետությունների իրավական հավասարությունների վրա միջազգային հարաբերության մեջ։ Դա է Ռուսաստանի կռիվը, որպեսի շարունակի ռևիզիոնիզմը, որը պայքարը տանում է ռազմականացված ձևով Ուկրաինայում, բայց հարավային Կովկասում էլ այդ պայքարը կտանի սահմանների հստակ սահմանազատման դեմ պայքարի միջոցով։ Նորից եմ ասում, Ռուսաստանը ավելի է շահում նախքին համակարգի մեջ, եւ այդ բոլոր ռեգիոնալ կազմակերպությունները, որ Ռուսաստանը ստեղծել էր, Եվրասիական միությունը, ՀԱՊԿ-ը եւ այլն, դրանք հնարավորություն էին տալիս Ռուսաստանին կառավարել Եվրասիական մայրցամաքը, Ռուսաստանը դիտելով կենտրոնական խաղացող։ Ուկրաինայի պատերազմից հետո 22-22 թվականից այս կառույցները արդեն սկսում են թուլանալ, եւ Ռուսաստանը կորցնում է իր կենտրոնական դերը Եվրասիական մայրցամաքի կապվածության մեջ։ Բայց Ռուսաստանը մինչև հիմա համենայն դեպս գոնե ռեգիոնի մակարդակում պահպանում է իր ազդեցությունը կամ հնարավոր լծակները, որով կարող է վիժեցնել այս գործընթացը, որը գուցե նաև օրինակելի կլինի հետ խորթային մնացած երկրների համար։ Մենք գիտենք, որ կենտրոնասիական հատվածում կան երկրներ, որոնք էլի ունեն սահմանային, այսպես ասենք, վեճեր։ Ամեն ինչ հնարավ, ես չեմ ասում, որ Ռուսաստան արդեն կարևոր չէ ռեգիոնում, ընդհակառակ աշխարհագրությունը, աշխարհական դիրքերը չես կարող փոխել, եւ այդ առումով Հայաստանը խնդիր ունի իր հարաբերությունը Ռուսաստանի հետ ստաբիլիզացնելու, վերանայելու անշուշտ, բայց հստակ ստաբիլիզացնելու կարիք կա, եւ Ռուսաստանը կարող է վիժեցնել այս process-ները, տեսնելով թե Ռուսաստանը ինչ արեց Ուկրաինայում, ամեն ինչ հնարավոր է, բայց միևնույն ժամանակ, քանի որ ռազմական առումով խրված է Ուկրաինայում, Ռուսաստանին միևնույն ժամանակ պետք են կապվածության ուղիներ դեպի Թուրքիա, Իրանի միջոցով, այսինքն Ռուսաստանի բանակցային ուժը շատ փոքրացած է, շատ փոքրացած է։ Եվ քանի որ Ռուսաստանը այսպես մղվեց, ինքն իրեն անցնում է արևմտյան Եվրոպայից, շեշտը դնում է արևելյան Ասիայի վրա, Չինաստանի վրա հարաբերություններ կառուցելով, որպեսի կարողանա տեղավորվել այս փոխվող աշխարհամակարգի մեջ, ստաբիլությունը հարավային Կովկասում անհրաժեշտ է Ռուսաստանին, բայց միևնույն ժամանակ ոչ ռացիոնալ ինքնասաբոտաժ Ռուսաստանը կարող է անել, ինչպես որ արեց Ուկրաինայում սխալ հաշվարկեց, բայց իմ կարծիքով Ռուսաստանը Հայաստանից է նաև շատ բան կախված։ Այս խաղաղ դելիմիտացիայի process-ները սկսվել են Ռուսաստանի հետ, Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի երկկողմ համաձայնագրից։ Հայաստանը կարող է այդ դիպլոմատական ուղին ակտիվ պահել ապագայում, եթե արդեն Ռուսաստանը ինչ որ ձևով սկսեց հետ բերվել, վերականգնել իր տեղը շատ փոքրացած առումով արևմուտքի հետ հարաբերությունների մեջ, որը ուշ թե շուտ պիտի լինի, դա հնարավորություն կտա Հայաստանին կառուցել գոտիներ, մեխանիզմներ Ռուսաստանի հետ առնչվելու, արևմուտքի եւ Ռուսաստանի հետ դիպլոմատական առումներով առնչվելու համար։ Ես նաև գիտեմ, որ դուք շատ կարևորում եք ինստիտուտները, դրանց գոյությունը, դրանց կարողությունները, դրանց կենսունակ լինելը։ Մենք տեսանք, որ արևմտյան մի շարք իրավապաշտպան կազմակերպություններ, զեկույցներ հրապարակեցին, արձանագրելով հետընթացներ, արձանագրելով ինչ-ինչ նկատառումներ Հայաստանի մասով։ Մի կողմից մենք ունենք Հայաստանում մի իրավիճակ, երբ մի կողմից անվտանգային հսկայական բեռ կա եւ կարծես թե հենց ինստիտուտները ավելի շատ կենտրոնացած են այդ ուղությամբ, եւ մյուս կողմից արդեն ներքին ռեֆորմները կարծես աչքաթող են լինում։ Այս դեպքում ինչ պետք է անի Հայաստանը, եթե մենք տվյալ դեպքում համակարգային անկատարության մասին կարող ենք խոսել։ Հայաստանի անվտանգությունը նախ եւ առաջ բխում է իր ներքին դեմոկրատական կառույցներից, պետական կառույցներից։
Եվ այդ առումով անկախ նրանից, թե տարբեր այս միջազգային ռանկավորման կազմակերպությունները ինչեր են հայտարարում, դա Հայաստանը պիտի որպես փոքր պետություն, որպես հին ազգ, պիտի շարունակի իր կառույցները ամրացնել։ Ես եւ այդ առումով հսկա պրոբլեմը, որ ես տեսնում եմ, որ հոդվածների մեջ գրել եմ, Հայաստանի դեմոկրատացման ուղին ունի պետական համակարգչի թուլության պրոբլեմ, որը միջազգային ռանկավորման մարմինի մեթոդոլոգիաները իմ կարծիքով չեն ամբողջովին գրանցում, էֆեկտիվ չեն գրանցում։ Ինչպես չափել պետական կառույցների ամրությունը, դա է խնդիրը։ Լինի դա, հիմա հետևում եմ իրավաբանական ոչ կառավարական կազմակերպություններ, որ հետևում են ոստիկանական համակարգի ռեֆորմների դանդաղությանը եւ այլն դատական համակարգը, եւ այս ռեֆորմների հիմնական կրողը եւ ժողովուրդն է եւ կառավարությունը, եւ դա միայն կառավարության ռեֆորմներով, երբ որ ռեֆորմ ասում ենք, ես համակարգ եմ պատկերացում, այսինքն ժողովուրդը պիտի իր ընտրած կառավարությանը միշտ ինչպես են ասում, ոտքը կրակի վրա պահի, միշտ պահանջատեր լինի այդ ռեֆորմները ամրացնելու համար։ Հայաստանը ոչ մի ուղի չունի, իր քաղաքական, ֆիզիկական ամրությունը բխում է իր տեղական կառավարական պետական ինստիտուտների ամրությունից։ Այո, եւ բնականաբար այդ ամրությունը կարող է լինել նաեւ ներառականության ապահովման միջոցով, քաղաքացիական հասարակության ներգրավման միջոցով, թափանցիկության, հաշվետվողականության միջոցով։ Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Միացյալ Նահանգների Մասաչուսեթսի Սթոունհիլ քոլեջի պրոֆեսոր Աննա Օհանյանի հետ։